Դավիթին ու Վահանին քաղցած հյուրընկալել է երգչուհի Ռաիսա Ավանեսյանը, ով այստեղ է տեղափոխվել Իրանից։ Էդի եղել է իմ երազանքներից մեկը ու արդեն մոտավորապես 6 տարի է, որ այստեղ եմ։ Եվ շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Սպասվում է արտասովոր ճաշացանկ։ Ճիշտ է, ես բուսակեր եմ, բայց այսօր ձեր համար մսային կերակուր եմ սարքելու, որը շատ համով է։ Ինչպես է կոչվում այն։ Զերեշկ փոլո բա մորղ։ Մի թղթադրամի պատմություն։ Մեկը դաշնամուր էր նվագում։ Այո։ Այս 1000 դրամը դու շաբաշ ես տվել իրան։ Թեյավճար։ Այո։ Հասկանալի է։ Պահում եք մինչև հիմա։ Երգչուհին խոհանոցում։ I love rock and roll, so come and take a time and dance with me. Շնորհակալություն, Ռաիսա։ Քաղցած սպասում են։ Դիտեք երկուշաբթի ժամը 22-ին Կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ասկալ White ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Любимый Лебо. Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մարանիկ։